Ուրեմն առաջին անգամ Հայաստանի այս նորանկախ պետականության ժամանակաշրջանում իշխանությունը սպանեց իր քաղաքացուն, հա, հենց իշխանություն կոնկրետ և մեղավորը իշխանությունն է, հանցինս այդ ժամանակվա երկրի նախակայատորը Պռնազավտազ Ռոբերտ Քոչարյանի ոժրակորզության, հա, դրված հրամանը մարդի մեկի խաղաղ ցուցարարներին հարցակում, դա ոժրակորզություն է, կադարվածը փոգրում է, ես դուժազներից մեկն եմ, անցամ, և դրանից հետո ինձ Հայաստանից արձակելու հրաման արձակել նույն Ռոբերտ Քոչարյանը, ես մինչև 2011 թվականի հունիսի 10-ը գտնվել եմ քննարկելության մեջ, հա, երկար տարիներ, լինելով Ֆրանսիայի քաղաքացի, որովհետև ուզեցել եմ իմ երկրում լինի ժողովրդավարություն, որպեսզի իշխանապողություն այս երկրում լինի խաղաղ պայմաններով, քվեարկությամբ, հա, եւ այլն, բայց քանի որ իրենք իրենց Ֆռնազավտազ աթոռը պահպանելու ամենքնով խնդիր ունեին, և պիտի գնային այդ քայլը։ Ես ուզում եմ դարիներ հետո 8 տարի է մի բացահայտում անել ձեզ այստեղ, որ 29 փետրվարը 1 մարտին գավող գիշերը ժամը 1:30, այսինքն մարտի 1-ին արդեն գիշերը ժամը 1:30, իմ վրանս եկավ Ֆրանսիայի հանրապետության, Հայաստանում դեսպանության գլխավորի պատոս պարոն Ժակի Շաղոտը, հա, և իր երկու օգնականներով, և ասես, որ իրենք Ռոբերտ Քոչարյանի հետ հենց անցան, հա, փոխհամացայնությունն են Հացպանյան Սարգիսին հանել Ազատության հրապարակից, հա, դիվանագիտական ավտոմեքենայով դեղափոխել, ուրեմն Ֆրանսիայի դեսպանություն, հա, որպեսզի ինձ ու իմ ընտանիքիս, այսինքն գնոջս և երկու երեխաներիս էվակուացնեն Հայաստանից։ Սա 29 փետրվարի երեկոյան է լինում։ Ես ասեցի, ես ոչ մի դեպքում չեմ համաձայնվի, այո, ճիշտ է, ես Ֆրանսիայի քաղաքացի եմ, հա, բայց Հայաստանն է իմ երկիրը, ես ինքս ինձ համարում եմ Հայաստանի քաղաքացի, չնայած չունեմ պաստատու, հա, և ես կանեմ այդ ինչ Հայաստանի քաղաքացին պետք է անի, ասին իր երկրում գարկուգանում հաստատի իր իշխանությունը, ինքը ցեղավորի ինչպես համարությամբ է նշված, հա, և այդ իշխանությունն էլ զարայի իր ժողովրդին, և ասի ես ուզում եմ Ֆրանսիայի նման դառնա այս երկիրը, ես եթե այստեղը լքեմ գնամ Ֆրանսիա, ինչ Ֆրանսիայում, ինչ Ֆրանսան Ֆրանսիա արդեն, ես ուզում եմ Հայաստանը Ֆրանսիա դառնա, Բարանշաղոտ գլխավորի պատոսին, ասես դուք շատ իդեալիստ ռոմանտիկ մարդ եք, Հայաստանում ձեր ասածը չի լինի, ասի ինչպես, Ֆրանսիայում ստացվում է մեր մոտ չի ստացվում, ինչ է մենք այլ մոլորակային ենք ձեզանը, թե անգիրտ ենք, մեր գրտության ցենզը չի բավարարում այդպես անելու, դուք մեզ աբորիգենի դեղ եք կրել, ուզում եմ հասկանալ, վայրենի եք, ինչ եք, դեստում եք, Ազատության հրապարակում 9 օր 9 գիշեր, հա, ստեղ խաղաղ ցույց կա, չէ, վրանի քաղաք է դարձել, մի հատ ծարի, մի հատ ջոկ չի դրորվել, մի հատ խոտ չի դրորվել, էս կան մարդ, բազմա, 1000 անոնց միտինգում, այսպես կան Ֆրանսիայում լիներ, հիմա կանտել էի Փարիզը, այդպես չէ, այո, ձեր ազգը շատ բարձր, և այլն քաղաքագրթության աստիճանն է, բայց ո՞ւմ է դիտ խոսում, դուք չեք ուզում Հայաստանում ժողովրդավարություն լինի, դուք չեք ուզում, որ մեր մոտ ևս ընդրությունները հաղթողին, պարտվողը շնորհավորի, հա, ինչու ձեր նախագահ Նիկոլա Սարկոզին չնդրված ձեր Սարգսյանին է շնորհավորում, ինչու այս ժողովրդի այս կան օր այստեղի ցույցերի հետ կապված դուք կեցված չեք դրսևորում, բարոն Շաղոտ ինձ ասեց, ես մեկ պարտականություն ունեմ, դուք Ֆրանսիայի քաղաքացի եք, եկել եմ այստեղ իմ երկրի քաղաքացին անցածող մարդուն, հա, առանց վնասվելու թուրս անել, ասեց, եթե դուք իմ հետ հիմա չեկաք, պարոն Ացպայան, ասեք, դա շատ կարևոր բան է, Արավոտյան այստեղ է լինելու ամբողջ ձեր բանակը և զինվորական ուժը, և պիտի մաքրվի այստեղ, ասես զարմացած ես, ինչպես, ասի, ցես այդ տեղեկությունը որտեղ ես, պարոն Շաղոտ, շշմելու բան է իմ լսածս, դու, հա, արդերկրյա մի երկրի դիվանագիտական կորպուսի անդամ, այդ մասին գիտեք, ես 100,000-ով մարդիկ չգիտեն, ասես գիտեք ինչ, մեզ գանչել են նախագահի ապարատ, Բաղրամյան 26, ու հայտնել են ամբողջ դիվանագիտական կորպուսին, որ մարդի մեկի Արավոդյան բեդությունը թիմելու է կիրտ ուժին, որպեսի մաքրի է տարածքը։ Իսկ ասի դուք այս մասին այս գազմագերվիչներին հայտնել եք, ոչ, ասի ես իրավասու եմ հայտնելու, որովհետև այլ երբ չի գա, եթե ձեր ասածից մեզ բաժանում ընդամենը ժամեր, այսին իրենք բիդիկան որ ինչ անեն, մեզ խպեն, ասես բնականապես, և դրա համար էլ ձեզ ասում եմ, եկեք իմ հետ, խնդրում եմ, որովհետև ասում եմ, դուք Ֆրանսիայի քաղաքացի եք, ես բարդավոր եմ իմ քաղաքացուն պաշտպանել և պահպանել, բայց ասում եմ, չեմ կարող ձեզ ձեր կերնից շղթաթ ենելով դանել այստեղ, ես ձեր կամքով խնդրում եմ, գին երեխա ունեք, ես ոչ մի դեպքում ձեզ չեմ հետևում, գնացեք, ես իմ ճակատագիրը գաբել եմ ոչ թե հիմա, 1990 թվականից Հայաստանի ժողովրդի հետ, հա, լավը լավ, վատը վատ, Արցախյան
իմ նախընտիր եւ այլ ամեն ինչ իմն է, ինչպես իրանցը, ես երբեք ինձ չեմ դարանջատել, այս օրվանից հետո չեմ դարանջատել։ Ինչ լինելու է բոլորին դլնի իմ հետ, խնդրում եմ դուք գնացեք խաղ։ Եվ մարդը մեկնել է։ Իր գնալուց հետո ես անմիջապես այս ամբողջը, ուրեմն փոխանցել եմ բար արբար, ինչ որ գլխավորի Վադոս Ժակի Շահոտից լսել եմ, ուրեմն Լևոն Դերբեդրոսյանին եւ ամբողջ այդ գազմգոմիդեին, որ այդ ցուսա ցույցերի գազմագերբիչը հանդիսանում եւ ասացի, որ ժամ չի ասվել, բայց մի քանի ժամից այստեղ, հա, թե ոստիկանական ուժերը, թե բանակը եւ այլն հարցակման մի դասեն եւ մենք պետք է որոշենք ինչ անել այդտեղ։ Եվ քանի որ մեր ցույցը խաղաղ էր, երբեւե ոչ մի ժամանակ որևէ քիրթ բան չօգտագործվեց ոստիկանության հանդեպ, իրավաբահ մարմինների հանդեպ, ուստի չէր կարող մեր գողմից որևէ ագրեսիոն ցուցաբերվել այդտեղ, եւ այդ ագրեսիոնը չեղավ Արավոդյան, երբ որ իրենք եկան, հա։ Այս է, հիմա սա մարդի մեկ, ուրեմն 8 տարի անցել, այդ 10 անմեղ զոհերի արյան քինը ոչ մեկը չի վճարել, շատ հետաքրքիր է։ Այսինքն ոչ միայն իշխանությունները, այդ իշխանության աթոռը բռնազավթած Հայաստանի Հանրապետության այժմյա իշխանությունները, հանձինը Սերժ Սարգսյանի եւ իր ամբողջ, այսպես ասած, դարավարական շրջանակների փանագի, ուրեմն բանի, այդ ժամանակ Արցախից այստեղ սպեսնազ էր բերվել 380 հոգուց ավելի, եւ իրենք հենց այդ մարդի մեկի Արավոդյան իմ հետ այդ փախման մեջ մտած կուպի մեջ էր, որ ես Արցախյան բարբարոս խոսողն եմ լսեցի։ Ես իմ յանքի մոտ 4 տարին անցկացրել եմ Արցախում, Մարտակերտի շրջան եւ Շահումյան, Արցախյան բարբար ինձ շատ հարազատ է, ես իմ հարազատ լեզուն էի լսում ու զարմանում, ասում եմ, դղաներ դուք որտեղից եք, այդ դղաները Մարտակերտից, Շահումյանից, Ստեփանակերտից, Շուշից, այդպես դղաներ են սպեսնաս, եւ խփում էին այստեղ Հայաստան Հանրապետության քաղաքացի իրենց հայրենագիտներին վրա, խոշտանգում էին եւ ջզմում ասում էին եւ այլն, 5000-ից ավելի զինված ուժ ցերկում, նույնիսկ էս փոքրիկ մի հատ փայտիկ չունեցող ցուցարարների դեմ, որ մեր վրայից անցան այդտեղ, ամեն ինչը վարեցին, բան արեցին։ Հիմա սա եղավ Ռոբերտ Քոչարյանի հրամանով։ Ես զարմացած եմ, որ ընդդիմությունը չհասավ նրան, որ Ռոբերտ Քոչարյանին Հաղագայի թադարանում դանեին եւ թադեին, ինչպես թադել են Իզետբեգովիչին, ինչպես թադել են Միլոշևիչին եւ այլն եւ այլն, հա։ Այսինքն իրեն հասնում էր Հաղագայի թադարանում իր ժողովրդի անդեպ օգտագործած այդ փոգրոմի ճարտերի արդիվ, ուրեմն այդտեղ թադել, եւ Ռոբերտ Քոչարյանը պիտի լիներ ժողովանտակների հետևում, բայց ինչքան հասկանում եմ, իր համար հանգիստ ապրում է, հա, շրջալ պայմաններով այսպիսի իրավիճակ։ Այստեղ կա նաև ընդդիմության մեղքի բաժինը, մոտ 250-ից ավելի քաղաքական բանդարյալի, հա, մոտ 3 տարի բանդերում ազատազրկված իր այսպես ասած գողմնագիցների կամ այդ համագարքի զոհերի գողքին գայնելու բարձրության վրա չգտնվեց ընդդիմությունը, որը հետո վերածվեց Հայաստանի կոնգրեսի, սկսվում չի գար համաժողովական շարժումը, որևէ գարույց չէր ներկայացում, բայց երբ որ մենք փանդում էինք արդեն, հա, մենք լսեցինք, որ Հայաստանի կոնգրեսն է հիմնադրվել եւ Հայաստանի կոնգրեսն է համալարկել այս ամբողջը, ցավոք ինչ բանդային դարներում քաղաքական բանդարյալների հարցերով, ինչ նրանց ընտանիքների եւ երեխաների հարցերով, ինչ էլ մնացած այլ կողմնի 1001 հարց, իրավապաշտպանություն, թադակնություն, Եվրոպայի միությունում, ուրեմն Եվրոպայի մարդու իրավունքների թադարան հայցեր ներգրավելիս հայ ազգային կոնգրեսը իր բարձրության վրա չգտնվեց, շատ խայդարակ վիճակ էր, եւ քաղաքական բանդարյալների հետ պաշտպան հանձնախումբը չարեց այդ ինչ պիտի աներ նման պայմաններում, ուստի դա շատ լուրջ փաստողում էր, ու շատ հետաքրքիր էր, որ իշխանությունները այդ լեզու գտնելու եւ այդ ամբողջ պահանջադիրական բաները, որ ներգրավում էր 3 տարիներ շարունակ Հայաստան կոնգրեսը, իր պահանջներից թեկուզ եւ ոչ մեկ գեդի, հա, այսպես ասած ցերբերման հաջողությունը չհասավ, հա, սա այդ ամբողջը անալիտիկ իմ բանս է, դեսանգյունն եմ ես ներգրավում։ Ես շատ լավ հիշում եմ, ես վերջին քաղաքական բանդարյալն եմ Պանդիս դուրս եկած, ինձանից հետո մարդ չի մնացել, երբ որ ես Պանդիս դուրս եմ եկել եւ Սարյանի արձան եմ եկել, այդտեղ ժողովրդի հետ հանդիպելու եւ այլն եւ այլն, ես այդտեղ տեսա, որ քաղաքական բանդարյալների ինչ որ գառույց պիտի հիմնվի, եւ այդ գառույցին իբրև բան դրվում է Գագիկ Ջանգիրյանը, այսպես ասած համագարկողը, ես զարմացած էի,
ամբողջ կյանքում բեդական իշխանություններին ծառայած եւ այսպես ասած բոլոր իշխանությունները մարդ է եղած, հա, Լևոն Դերբերոսյանի ժամանակ Ռոբերտ Քոչարյանի օգտին աշխատած, Ստեփան Դեմիրճյանի դեմ աշխատած, շտաբի բեդ եղած մարդը, զինթադաղած ու մեղքով տասնյակներով ամեղ զինվոր, հա, Արցախում եւ Հայաստանում փանդարկելության են ենթարկվել, ուրեմն այդ մարդուն ես բանից եմ ճանաչում, Գագիկ Ջանգիրյանին, մեր խոցերը գողպողքի էին շատ մոտիկ, հա, նույն դեղում իր խոցը երբևէ չի փակվել մեկ ժամով, իմ խոցս մի ժամով չի փացվել, ուրեմն իմ մոտ կար մի հատ փոքր բաժան, միան ջաշերը դալու բանը փացում էին, դալիս էին ջաշի եւ փակում էին 24 ժամի մեջ ես եւ Շանթ Հարությունյանը երկու հոգի, ուրեմն մի ժամվա այսպես ասած սպոսանքի իրավունք ունեինք, Գագիկ Ջանգիրյանը 24 ժամ կարող էր սպոսավայրում իր համար բդդել, ուրեմն իմ հետ իմ ընտանիքի անդամների տեսակցությունը ակելված էր, հեռախոսը զանգեր դալ, այն գնոջ եւ երեխաներին հանդիպել, իր մոտ ամեն օր 10 ուրեմն տեսակցության մարդ էր գալիս, երբ որ ես ամբողջը փանդում դեսա, ինքս ինձ հարց էի տալիս, ես քաղաքական Պանդարյան, նա քաղաքական Պանդարյան, ինչու Հայաստանի իշխանությունները իր հանդեպ էսքան փարիացական, իմ հանդեպ էսքան, բայց ի՞նչ նկատմամբ օրնություն էր, չէ՞, ուրեմն չա թրսում բոլոր դեպքերում, ես փանդից եմ խոսում, հա, ինձ հանդեպ էլ եղել, դուք գիտեք դրա մասին, ես երբևէ չեմ բարձրաց այնել, իմ վրայից են անցել, երևի թե մի 10-12 հոգի, մեկ անգամ դրա մասին ես չեմ բարձրաց այնել, ուրեմն սա իմ համար անհասկանալի էր, ուրեմն ես չէի կարողանում բադից կախված այդ հեռախոսի սարքից զանգել եւ իմ արդեն մահամերս վիճակում գտնվող խորուսի հետ խոսել, 15 օր ու մեկ էր զանգելու հնարավորությունը 10 րոպեով, նրանց ձեռքերում մի քանի հատ չային հեռախոս կար։